Նոր ամբյոնի բացումը հեռանկարային դռներ է բացում ոչ միայն ժամանակակից մեզանում պահանջված մասնագետներ պատրաստելու, այլև Սինոպսիս Արմենիա ընկերության մշակած կրթական մոդելի համաձայն նախատեսվում է համապատասխան արտադրություններում ընդգրկել բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներին, որոնք պատրաստի աշխատուժ կլինեն։ Սինոպսիս ընկերության ղեկավարը ամբյոնի բացումը տեղեկատվական ոլորտում էական առաջընթաց է համարում։ Նոր ամբյոնի բացումը տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ոլորտում մեծ դերակատարություն կունենա։ VIVA-ն MTS բջջային օպերատորի հետ գործակցության շնորհիվ են այսքան կարևոր կրթական ծրագրերն իրականացվում։ Թեև Հայաստանում լավ հիմքերի վրա է կապի միջոցների ուսումնասիրությանը միտված կրթությունը, սակայն միկրոէլեկտրոնային սխեմաների և համակարգերի համակողմանի վերլուծությունը նոր որակ կտա հայ մասնագետներին։ Ամբյոնի ստեղծման հովանավոր VIVA-ն MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը նշել է, որ երկրի մտավոր կապիտալը պետք է ձևավորվի բիզնեսի հետ սերտ գործակցությամբ, ինչի նախադրյալներն իր ղեկավարած ընկերության շնորհիվ արդեն կան։ Այս քայլն է, նախաձեռնությունն է, որ կպատրաստի այսպիսի կադրեր, որ իրենք ինքնավստահ կարողանան Դանիել Աբակայի աշխատանքները հաղթահարել մարտահրավերներին, և մենք կարողանանք ունենալ ավելի մրցունակ, ավելի մրցակից մտավորական մագարտակի կադրեր։ Արդի պահանջներին և չափանիշներին համապատասխանող ամբյոնի ստեղծումը լուրջ հիմքեր է տալիս հավատալու, որ Հայաստանի տեխնոլոգիական ապագան էլ հուսալի ձեռքերում է։ Եղանուշ Աբրահամյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։